Africa n-ai de vreo. Ai sirun.
din și hericu în gărbumem kezankam karo tu elmivicir bandu shiga kezanitsir tsporchiga imachi tekermesen bandu shiga kezanitsir tsporchiga aya
Carte? Tei cam ascama tal. Piki vrea în planul acesta, am una barță fermă. Crasa ta, crasa ta. Și grasne, da. Եսի ալիզա ջան, 1956 մետրի վրա, զրոյից, ծովի մակերևույթից բարձրացել ենք հենա մեր հյուրանոցեն անապատի մոտը, ես էլ ամենա բարձր պիկն է, բայց դե հապաստնյավ, իթալը ոչ մեկ չի գնում, բայց բանի պիկի, բանը ստեղա դրա զիզա, ստավուլբը չգիտեմ ինչի հեսա. Այս դե շատ սիրուն է, բալ ենքո մնայի, այանը լրիվ լանջեր է ու մալիզա, ծովափը, շատ սիրուն է. Ազայրնարով հիցյուն լիզա, մետրով պարտում. 1956 մետր է ծովի մակերևույթից լիզա ասում, լիզա ջան զգուշտ է, լրություն, խաղաղություն, լերներում, ոնցոր ծաղկազորում լինենք, ծառերի հոտն ես լավնա, մանկությունս հիշեցի, խոյնի լես կակոյտը, ստեղիս միջիտ չենյան մեղ տեսարանքա, շատ գեղեցիք, ինչ չորա լսում եք, ոնցավ ճորջորում գետին է, չորջոր, 1900 մետր բարձրենք, բայց 26 աստիճան տակություն աստեղ, Գրան Կանարյան, շատ գեղեցիկ տեղը,
Այս աշխարհում թեղ տեղ չկա, որտեղ էլ էդ մենք շատ սիրուն տեղեր կան։ Գրան Կանարիա քաղաքն է։ Մայրաքաղաք ես կզում։ Yeah.
լռություն է տիրում, սարերի գագաթին, ու լալա, ինչ լռություն, լիզա, լսում, ուզում եմ սիրուց ուշադ հավել, ծիծաղից միայն արցունք թափել, քեզ հետ ողջ աշխարը չափել, և ուրիշ տեղ էլ չշտապել, արթնանա միայն քո համբուրից, քո գրկում կորցնեմ ու գտնեմ ինձ, մի ամբողջ կյանք այսօրվանից, չպոկվեմ ես էլ քեզանից, որդունանամ քո գրկում մի բուրդ դառնամ, որ ինչքան էլ նեղանամ քեզ սիրեմ քո նմանամ, առանց քեզ ես արդեն եշեմ, կգաս անգամ թե չկանչեմ, քեզ նոսերն եմ ճանաչել, լավ, լիզա ջան, լավ,
դաժե հովա, դիզաջ աստա։ Այ այ ես իմ սիրուն տեղը։ Gran Canaria, շատ հետաքրքիր սիրուն տեղ է։ Գետի մեջ ձկներ կան մանուկ։ Քեքը բավարի բրունա։ Դա, դա։ Անի մեր Լիզան ա իր բիսետկում նստած սիրուն։ Այսին ջուրը։ Ջան, լավ, հանգստացար։ Լավ։ Լավ։
ուտի ուզած մի մանամ, անուշ պաչը դգողանամ, որ կո սիրուն դիմանամ, աչերը տախաչերը կաղցր ու համով պաչերը, խելագար խաղիքներով կերու կամար կունքերը, աչերը տախաչերը կաղցր ու համով պաչերը,
Ես կողքը նայ, լիզաջան, ուղ սա, հնացած, պլված, չս, տենց հին այնք է, խի։
era un fel de trampolin. Te numesc? Ii, ce ar fi bun ca aia, sa te nasc orta via sunt. Slamna. Hai sa ne-am sfat daca n-ai, lori marmarita n-ai mes viza. Hai sa siluna. Սիրուն էր հատակը շատ Cum ești de-am vrea? Այս մայթը լիզա, կարանք ստեղով անցնենք, մայթի լենությունը նայեք, ժով որ, սսի մայթը, այս էլ ոտսը, դը
ինքը որ ավտո գա շատ վտանգավոր է։ Տեսակ ինչ անիմաստ մայթ է սարկած այդ։ Նեղիկ փողոցներ, շատ նեղիկ, ինքամ նեղիկ, որ ավտոյի տակ կարող ես ընգնել, շատ հանգիստ։ Իրակի օրը արդեն 3 եկեղեցու մոտով ենք անցնում։ Մեկը փողով էր, այսինքն հավաքույթ չէր կարա լինի։ Այն երկուսն է փագ են, չգիտես ինչ է կատարվում այս երկրում։ Ամրոցի դռներ ոնց որ լինեն։ Աղքատիկ, աղքատիկ, հանդած մշրած, մշրած, դը ես էլ կոչված Գրան Կանարյան, տենում ես ինչ աղքատություն է լիզը։ Կենտրոնում։ Ես հա կենտրոնն է դարժե, կենտրոնը։ Չի որ ես եմ որտեղ ենք։ Կենտրոնում ենք։ Ինչ բալկոնների ինչ սիրուն են անա։ Դուրըլն է ինչ ավես անիսը։ Մեր մոտ ներքևը միշտ արև 30-32 աստիճան, մենք հարավում ենք։ Ես Լա Պալմա Գրան Կանարյան գտնվում է հյուսիսում, ստեղ համարյա միշտ ամպեր են ու 25 աստիճան, 25-26-27, այնա ոնց որ եկեղեցի գալի զանգում է։ Որն է պալասը դու։ Գրատը։ Ես էլ ասում եմ խաչ չկա վրեմ։ Որ դե իս խաչոնի վրեմ, եթե էդ։ Հերթականաց
կոպեկ են գցում, լույս են վառում մարդիկ։ Շատ լուրջ են վերաբերում այս սուպրիտային ստեղին։ Ալիզա Հարկա Ես պրիստավլենի ամենակենտրոնն է Գրան Կանարիա ինչ պատ վիճակը Շատ հետաքրքիր է Այն սիրուն ալիզաս
Pagali, Liza. Ce-o dat cu scrisenia? Chidea că eu rabdi bață, nu-i paga nici. Da. Asta are lișenca. Ես կապույտ ծաղիկները շատ է, Լիզա, ջոգեցիր, բայց ես իսենց կանենք, որ դրա գլուխը չերևա, հետո կարանք նկարենք, քրիստոնեական երկիրը, բայց Արձաններեն սաղթերը, էրձի, ստեն, զատիկի կղզու արձանիցը, այսի ռուսկի արջա, այս էլ զատիկի կղզու արձանիցը, ոստով պասխի, Ասել Մաուգլին է, հա? Մաուգլին ինգերն է, իրանք երել են, իզտարը։ Իվո սվիելի, սիելի, շերխանը կերել է։ Սիրում ես? Հա? Ոխ, այս ինչ հանգիստ հովտեղ է, Լիզա։ Ոխ, այ։ Բա հոտեր է, Լիզա։ Շատ լավն էր, ես շոգ, տեղեսի զով անկյունը, հիանալի հոտերով, բաներով։ Մալուդեց է լիզը, pero ahora y lo más y lo más
Pol mai barcuțuna, aștepta. Și gândeam, bă, ce sară șat e tatkira.
Անտերի հայացք, անտերի հոգի, ուր ես, ուր ես դու, ախ իմ սիրո փերի, աչքերդ կարծես, երկու արեգակ, մատկերս խառնվեց, դարձել եմ քո գերի. Ուրես էր իմ, ուրես դու, քեզ եմ ես կանչում
Am primit un mic pandrum în pare. Sarevi yesaranske menak monam yerevi yesaranske ispesari gnaranchiri yesaranske kadrmaran sarevi yesaranske menak monam yerevi yesaranske ispesari gnaranchiri
să mergem. Am succes, Gran Canaria. Հիմնական ինքնաթիռները քաղաքացիական աեροպորտում են պահում։
երկու ժամ առաջ մի երեք հատ թռավ էլի տեսանք մենք իստրիպից էլ։ Duel Havidiani.